Գիտեք չէ, ասում ա, գիտեք չէ, ասում ա բանը, Ամերիկան որ երկրին նահանգ ա պրիզնատ գալիս, այդ նահանգը ամեն ինչով ապահովված ա լինում, փողերով, բաներով, այն որ իրանց սահմանները նենց ա պաշտպանվում, որ, ասենք, թուրքը իսկի չի կարա, իսկի մի հատ սենց ոտը չի կարա դնի, միանգամից վերացնում են։ Այ, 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 մեր պես փոքր պետության համար այ տենց գիգանտներ են պետք մեզի կայնեն, որ մեր ոտը փուշ չմտնի։ Ճիշտ է, դե մենք էլ ենք կարող մեզ պաշտպանենք, նես չի ոչ ենք կարող պաշտպանենք, հա, ախպեր, օրինակ ասենք, մի հատիկ հայը կարա, չգիտեմ, 30 հատ թուրքի գլուխ ուտի, այդ դրա մասին խոսք գնավ չի կարա լինի, էդի տենց հա, էդի տենց էլ կմնա սաղ կյանք, էդի չի է հարցը։ Ուղղակի հասկանում եք, մենք օգնության կարիք ունենք։ Մեզ պիտի օգնեն։ Իսկ մենք մեր վրա ենք հույսներս դնում։ Չնայած, բա տենց է պիտի անենք, բա որտեվ որ երկրին դիմում ենք, մեզի խաբում են, գցում են, դե համա ստիպված մենք էլ մեր վրա ենք հույս դնում, բայց դե պիտի օգնություն ունենանք էլի, չգիտեմ։ Ամեն դեպքում ես կուզենայի, որ Հայաստանը ԱՄՆ-ի նահանգներից մեկը լիներ, չգիտեմ։ Ինձ թվում ա այդ դեպքերում հաստատ Հայաստանին իսկի սենց մի հատ սենց թուրք չէր կարա ոտք մտներ։ Միանգամից կվերացնեին։ Չգիտեմ։ Ափսոս։